Երեկվա միջադեպի հետքերով, երբ որ հիստերիկ վիժվածքը իրան թույլ էր տվել հարձակվել Հայաստանի քաղաքացիների վրա, օգտագործելով ոչ նորմալ մարդավայել բառապաշար եւ ահաբեկել Հայաստանի քաղաքացիներին իրանց տրորելու, բռնաբարելու եւ այլ ինչ որ ահաբեկչություններ արտահայտելու մասին։ Մենք ունենք իրավիճակ, երբ որ դավաճանի աթոռին սոսնձված անձի կողքի կանգնած տենց կոչված առողջապահության նախարարը իր սեկտանտ հալով պահանջում է 16-րդ պոլիկլինիկայից հեռացնել կնոջը, ով որ խոսում էր եւ հայտնվել էր կենդանու հարվածի տակ, երբ որ նա հաչում էր այդ կնոջ վրա։ Եվ այսօրվա ընտրարշավի ժամանակ մարդիկ արդեն լսեցին մեր հորդորը եւ փորձում են հեռու մնալ այդ կենդանուց։ Բարև ձեզ, լավ օր ձեզ, բարև եղբայր։ Ձեզ էլ եմ հորդորում, հեռու մնացեք եւ հունիսի 7-ին բոլորս մեկ մարդու պես գնում ենք եւ մերժում ենք 16-ին։ Լավ եղեք, զգույշ եղեք եւ ուշադիր եղեք։